Բարի բոլորին, ոնց հասկացաք, այսօր այն սկսում ենք նկարել էքսպերիմենտներ, շաբաթվա մեջ կլինի մի երկու էքսպերիմենտ, որոնցից մեկը կհեշտացնի ձեր գոյատևումը, իսկ մյուսը կլինի մասշտաբային ու շատ հետաքրքիր էքսպերիմենտ, այսօր կփորձենք իմանալ, թե որն է Minecraft-ի ամենալավ վառելիքը, չենք մոռանում դնել լայք, որպեսզի կիրակի օրը դուրս գա նոր մասշտաբային էքսպերիմենտ։ Այսօր կիմանանք, թե որն է ամենալավ վառելիքը, ածուխը, թե փայտածուխը, իֆրիտի սերժեն, սունդուկ, որը վառվեց, որովհետև ստեղ բոճկա եմ օգտագործում, նավակ, կացին, լավա, սուշնի վադրոս, ինչա, չգիտեմ դրա անունը, ուգլնի բլոկ, փայտ, ծառ, դուր ու փայտ էս ծառ, ոչ, տանկի, չգիտեմ դրան հայերեն ինչ են ասում։ Ուրեմն սրանք արդեն պրծել են 8 հատ քարածուխով, 8 հատ փայտածուխով, 12 հատ իֆրիտի սերժենով, սունդուկով, դե ինձ թվում է սա հասկացան, որ մի հատ, նավակով մի հատ, ոնց 6 հատ, առաջի անգամ եմ լսում, որ նավակից 6 հատ է դառնում, բայց հետաքրքիր է, կալցինով մի հատ, դե էլի գործիքներով մի հատ, սրանք դե հլը վառվում են, ու հլը վառվելու են, ոնց հասկացանք, փայտով մի հատ, ծառով մի հատ, դեռնով մի հատ, դե ստխմարությամբ էլ դաժը մի հատ էլ չի դառնում, ոշը, ոնց հասկացակ մեր թոպ 3 ընգան ես 3 տխմարությունները, ես դրա համար պատրաստել էի մի հատ կոնստրուկցիա, դե ինձ թվում է արդեն պարզ է, թե ինչ ենք անելու, փորում ենք ըստեղ, ուրա, հա, քանդում ենք, դնում ենք ռչակը ու վառում ենք, ստոպ, այս տխմարը խիչի վառվում արա, ու, արա լավ էլի, սաղ վիդյոս փչացա, ժողովուրդ, ոնց հասկացակ իմ սաղքած տխմար կոնստրուկցիան չաշխատեց, դրա համար վերցնում ենք կրակայերիչը, քանդում ենք այս տխմարությունը, շատ եմ ասում տխմարություն, բայց դե վառում ենք, անցանք, վազում ենք, ինքը թող գմփանդե, ու նաև վառում ենք ստե, սաղ վիդյոս հարամ եղավ, բայց դե հիմա է դա, ալես ինչու ալեսի, վառում ենք, ու ես էլ ասկսում գմփալը ու մնում ա մեր թոպ 3-ը, գմփը, սյո, արա դի քանդի էլի, սյո, մնացին ես թոպ 3-ը, սպասում ենք միջև սրանք բոլորը հալեն, որպեսզի տենանք, թե որն ա ամենալավ վառելիքը, ուրեմն ստեղ, որայս ուր դեմ նայում է, 20 հատ, սուշնի վադրոսլով, ուգլով 79 հատ, այսինքն ուգլնի բլոկը ավելի լավ է, քան ուգլը, նենց որ սենց սարքեք, նոր վառեք, դե իսկ մեր հաղթողը դա լավանա, ոնց հասկացակ, լավայով մեզ մոտ ստացվեց 100 հատ, ժողովուրդ, շատ զարմանալի բան էր, նենց որ ամենալավ վառելիքը էդի լավանա, ոնց հասկացակ, դե ինչ չենք մոռանում դնել լայք, բաժանորդագրվել, որպեսզի ավելի հետաքրքիր վիդեո դուրս գա, քան այս տխմարությունը։Բարի բոլորին, այսօր շարունակում ենք նկարել էքսպերիմենտներ, եթե չեք դիտել առաջին մասը, գցեք եթել նայեք, այսօր մի հատ շատ է հետաքրքիր էքսպերիմենտ է սպասում, նենց որ որպեսզի դուրս գա երրորդ մասը, հավաքում ենք ալիքում 5200 բաժանորդ ու 200 լայք այս վիդեոյի տակ, դե ինչ, հաճելի դիտում։ Ուրեմն ժողովուրդ ջան, այսօր մի հատ հետաքրքիր բան ենք փորձելու ենք ակտիվացնել ռեյդ տարբեր տեղերում, հիմա ես ջրի տակ սենց փոքր գյուղ եմ սարքել, ինչ որ փոքր է բազա, սա համարվում է գյուղ, որովհետև կռաված դուռ ու ժիծել կա, էդի ամենակարևորն է ու աշխատանքային բաներ ու զանգակ, հիմա ես կգրեմ կոդը ու փորձենք տենանք դառնում է ռեյդ ակտիվացնել թե չէ, սյո, ժողովուրդ, ես կոդը գրեցի, ռեյդը ակտիվացվեց, տենանք ռեյդերները որտեղ կհայտնվեն, սպասենք, լսվի, ստեղ են, չէ, ստեղ չի հայտնվում, վելիք միա ջուրը ստուգենք,
Ստեսի ուտակի ստեղ է, ստեսից այցնայինք, ստեղ ավելի լավ այրևում, չայն ժողովուրդ ջրի մեջ չեն, կարողա ջրի վերևն են, չէ ստեղ չեն, ես գնամ ստուգեմ, ուրեմն ժողովուրդ ստուգեցի, ոչ մի տեղ ռեյդերները չկան, այսինքն եթե դուք ջրի տակ ռեյդ ակտիվացնեք, ռեյդը կլինի, բայց ռեյդերները չեն հայտնվի. Հիմա փորձում ենք դժողքում, ես դժողքում սարքել եմ միած սենց գյուղ, էլի իրա կրավատներով բանով, բայց կրավատներին իհարկե չենք կարա կպնենք, որովհետև գմփալու ա, բայց ժիծելները կարան վրան քնան, քնեն, նենց որ կարաք դժողքում գյուղ սարքեք, եթե այդքան պետքա կամ հետաքրքիր ա, ուրեմն ակտիվացնում ենք, սյո, կոդը գրեցի, ակտիվացվեց, սպասենք լցվի. Սեր ժողովուրդ լսվեց, հիմա ես լսում եմ ռեյդերների ձայնը, բայց ոչ մի տեղ ռեյդերները չկան, դրեք մի հատ լավ մանգանք, կարող աստեղ են քայ, ստեղ են հայտնվել, չէ էտաների մեջ չի, ստեղ ժիծելները մեկը դուռը բացում, մեկը փակում ա, ոչ մի բան չեմ կարում անեմ, դե հաստատ ստեղ չի, եթե տենց ա, լավ, բերեք գնամ այս մնացած մասերն էլ ստուգեմ, ուրեմն ժողովուրդ ստուգեցի, բայց ռեյդերների ձայնը գալիս ա, բայց ստեղ ես ռեյդերներ չեմ տեսնում, ուրեմն հնարավոր ա, եթե կարաք դուք էլ փորձեք, տեսեք ձեզ մոտ ինչ ա ստացվում, բայց 100%-անոց ռեյդերները հայտնվում են, ուղղակի չգիտեմ ինչի ստեղ սենց ա ստացվում, ռեյդերների ձայնը լսում ա, բայց ռեյդերները չկան, ուրեմն անցանք Ender Mirror-ին, ես ստեղ սարքել եմ էլի սենց հարմարավետ ու սիրուն տուն ա ստացվել, բայց սիրուն տուն, որտեղ էլի գյուղացիներ են ապրում, հիմա փորձելու ենք ստեղ ռեյդ ակտիվացնենք, հեսա թող լսվի, վայ, նաշտոյ զրեն ես պրծավ, մի իրոպե, սյու, արա դաժես գյուղում կատուկա, սպասենք միջև հայտնվեն, ժողորդ էլի ռեյդերների ձայնը լսում են, բայց չգիտեմ դրանք ուր դեն, ստուգենք տենանք ինչ ա կատարվում, գոնե ստեղ հայտնվեն, էքսպերիմենտս անկապ բան չդառնա, ժողովուրդ ուր են, չեմ տեսնում, կարող էլի ստեղ են հայտնվել, չնայած չէ, արա հենա այստեղ են հայտնվել, սյո ժողովուրդ, Ender Mirror-ում էլ կարաք ակտիվացնեք ռեյդը, նենց որ մեր էքսպերիմենտը որոշ չափով արդյունք տվեց, այսինքն ռեյդերները Ender Mirror-ում ու դժողքում հայտնվում են, բայց դժողքում չկարողացա իրենց գտնեմ, եթե ինչ-որ պահ դուք տեսել եք, ես չեմ տեսել, անպայման գրեք մեկնաբանություններում, այսօրվա համար այսքանը, չենք մոռանում դնել լայք ու բաժանորդագրվել, որպեսզի դուրս գա նոր էքսպերիմենտ. Շնորհակալություն, ստեսություն. Բարի բոլորին, դուք գտնում եք ՍԲՏՎ-ի ալիքում, այսօր շարունակում ենք մեր էքսպերիմենտները, էլի ակտիվացնելու ենք տարօրինակ ռեյդեր, ասեմ, որ եթե այս վիդեոյի տակ հավաքենք 300 լայք, դուրս կգա գժերով Minecraft-ի 3-րդ մասը, հաստատ գիտեմ, որ բոլորդ էլ սպասում եք, դե ինչ հաճելի դիտում, ուրեմն ժողովուրդ ջան, առաջին ռեյդը կակտիվացնենք օդում, այս հենց սիրուն գյուղ եմ սարքել օդում, գրեք ոնց ա դուրն էդ գալիս ա թե չէ, ու գրեք թե այս գյուղացին, այս սիրուն շորև գյուղացին որ բիոմից ա, հիմա ես կբարձրանամ այս շենքի վերևը ու տենանք ռեյդը որտեղ ակտիվացում, ձեզ բարձրանում ենք, թե ավելի շենքի վրա իջնեմ, լավ, գրում ենք կոդը, ուրեմն սո ռեյդը ակտիվացվեց, սպասենք լցվի, տենանք որտեղ են ռեյդերները հայտնվում կամ հայտնվում են թե չէ, սպասում ենք, լավ, փաստորեն ռեյդերները հենց ստեղ էլ հայտնվում են,
Ուստ է ինձ թվում ա զարմանալի բան չկար, շոստեղ թող իրանք իրար ուտեն, իսկ մենք անցնենք մեր երկրորդ վայրին, որտեղ կփորձենք ակտիվացնել ռեյդ։ Ուրեմն սենց լավ ա ամբողջ տեղը, ուստեղ ես էլի սենց սիրուն կամ գեշ տներ եմ սարքել, չգիտեմ գրեք ինչ ձևի տներ եմ սարքել, ուրեմն հիմա ստել կակտիվացնենք ռեյդ ու տենանք ինչ ա կատարվում։ Ռեյդերները հայտնում են լավայի մեջ, թե հայտնում են օբսիդիանի վրա, տենանք թե ինչ ա կատարվում։ Սպասում ենք։ Ռեյդերները չեն հայտնվել։ Հա, լավ, հեսա ստեղ են։ Զարմացա, մտածեցի, թե բաբշե ռեյդերներ չեն հայտնվել, բայց պարզվեց, որ ստեղ են։ Հա, ժողովուրդ, եկեք ձեռի հետ ձեզ մի հատ գաղտնիք ցույց տամ, սա ամեն մի Minecrafter չի, որ գիտի, գրեք գիտեիք, թե չէ։ Սյո, հիմա վերցնում ենք մեր դրոշը, ուրը, սպիտակ դրոշ ենք վերցնում, որպես խաղաղության նշան, սենց գցում ենք, ինքը վերցնում ա ու արբալետը գցում ա, սենց կարանք իրանց ձեռից արբալետները հավաքենք ու իրանք մեզ դաժե ոչ մի բան չեն կարա անեն, որովհետև արբալետ չունեն, սենց գցում ենք։ Ոշմ ժորտ, էսօրվա համար այսքանը չենք մոռանում բաժանորդագրվել, որպեսզի հավաքենք, դառնանք 5300 ու դուրս գա նոր վիդեո, նոր էքսպերիմենտ ու բաց թողնենք գժերով Minecraft-ի 3-րդ սերիան։ Դրա համար էլ դրեք լայք էս վիդեոյի տակ, հավաքում ենք 300 լայք ու դուրս է գալիս գժերով Minecraft-ի 3-րդ սերիան։ Դե ինչ, շնորհակալություն, ստեսություն։ Բարեբոլորին, դու գտնում եք ՍԲ TV ալիքում, այսօր շարունակում ենք մեր էքսպերիմենտները, արդեն 4-րդ էքսպերիմենտը, այսօր կատարելու ենք պորտալների վրա էքսպերիմենտներ, ասեմ, որ վիդեոյում կլինի թաքնված դետալներ, օրինակ էս դարակի նման, որ տեսնում եք իմ վերևում, դրա նման թաքնված դետալներ կլինեն, ով առաջինը գտնի բոլոր դետալները կհայտնվի հաջորդ վիդեոյում ու բաժանորդների պատում, իսկ բաժանորդների պատի մասին կխոսամ հաջորդ էքսպերիմենտում։ Հիմա փորձենք մեր առաջին էքսպերիմենտը։ Հաստատ գիտեմ, ոչ մեկը սենց պորտալ չեք սարքել, բայց ես որոշեցի տենամ սենց ինչ-որ տարբերություն կլինի, թե չէ։ Բերեք շարենք, տենանք, սկզբից սենց շարենք, տենանք ինչ է կատարվում։ Սյո, շարում ենք։ Ինչ, ժողովրդ պորտալը չակտիվացավ, սա զարմանալի բան է, իսկ եթե սենց, հա, այսինքն 13 հատապետք, ոչ թե 12, որպեսզի պորտալը ակտիվանա։ Բայց ոչինչ, իսկ եթե պորտալը նորից քանդենք ու ստեդնենք, հա, էլի կակտիվանա, սենց հետաքրքիր բան, փորձեք նաև ձեր վերսիայում, տեսեք դառնում ա թե չէ ու գրեք մեկնաբանություններում, իսկ մենք անցնենք մեր հաջորդ էքսպերիմենտին, հիմա կփորձենք ակտիվացնել կրկնակի պորտալ, այս սենց պորտալի կոնստրուկցիա կա ստե, ու հիմա կփորձենք էդի ակտիվացնել, տենանք ինչ ա ստացվում։ Սյո, մի կողմ եղավ, բայց ինչի հենց էս կողմը չեմ հասկանում, երևի դիրքից ա կախված, բերեք փորձենք։ Չէ ժողովուրդ, բոլոր կողմերից էլ նույն տեղն ա ստեղծում, չգիտեմ ինչից ա կախված էդի։ Ես բոլոր էքսպերիմենտները դուք էլ փորձեք ձեր վերսիայում, ես խաղում եմ 1-ի 16-ի 10-րդ վերսիան, դուք էլ փորձեք ու գրեք մեկնաբանություններում։ Իսկ մենք շարունակում ենք, հիմա փորձենք ակտիվացնել պլաչուշի օբսիդիանից պորտալ, տենանք ինչ կլինի, չնայած հաստատ ցաղած փորձել եք, բայց բերեք մի անգամ էլ փորձենք, տենենք ինչ է դառնում։ Չէ, պորտալը չի ակտիվանում, դե սա ինձ թվում է պարզեր։ Սյո, հիմա փորձում ենք ակտիվացնել կրկնակի ND պորտալ, տենանք էստեղ ինչ ա կատարվում, հիմա շարում ենք։ Ժորդ, եթե ձեզ դուր ա գալիս էս էքսպերիմենտները, անպայման դրեք լայք, հավաքենք 400 լայք, որպեսզի դուրս գա հաջորդ մասը,
ու գաղտնիքների մասին էլ մի մոռացեք, իսկ ես մեկը կդնեմ, երբ բաժանորդագրվեք, ու դնեք լայք, որպեսզի շատ շուտ հասնենք 10,000 բաժանորդ։ Լավ, բերեք դնենք ու տենանք ինչ է կատարվում։ Չգիտեմ, ինչի ակտիվացվեց այս մի պորտալը, զսում եմ, որ քանդում ես, պորտալը չի քանդվում, պետք է էլի ձեռով քանդես, բայց լավ, եկեք քանդենք, նորից ենք շարում, տենենք հիմա ինչ կլնի, այս անգամ այս կողմից ենք դնում, ժողովուրդ, ոչ մի պորտալ չակտիվացվեց, մենք սաղ Minecraft-ի ծրագրերը խառնեցինք իրար, ոնց հասկացա, ու Minecraft-ը էլ փչացավ, կարելի է սենց ասել, եկեք նորից դնենք, չէ, փոփոխություն չկա, էլի նույն ձևն է, իսկ եթե ստեղից, բայց ստեղ հաստատ չեր լինի, սյո մենք կոտրեցինք Minecraft-ը, սաղ փորձեք ձեր վերսիաներում, իսկ հիմա հաջորդ էքսպերիմենտը, սաղը թել գիտեք, որ պորտալները միշտ 3 հատով ենք սարքում, բայց հիմա բերեք 4 հատով սարքենք, տենանք ինչ կլինի, շարում ենք, դե ինձ թվում է սա արդեն պարզ էր, որ ոչ մի բան էլ չի լինի, չեք մոռանում գաղտնիքների մասին, գրեք, թե ինչքան գաղտնիք կարողացաք գտնել ու անպայման թայմկոդերը թողեք, բաժանորդագրվեք ալիքին և դրեք լայք, որպեսզի շատ շուտ դուրս գա էքսպերիմենտների հաջորդ մասը, շնորհակալություն, ստեսություն։Բարև բոլորին, դու գտնում եք ՍԲ TV-ի ալիքում, այսօր շարունակում ենք մեր էքսպերիմենտները, արդեն 5-րդ էքսպերիմենտ, այսօր փորձելու ենք արթնացնել ջիծելին։ Ուրեմն առաջինը ինչ կուզենայի փորձեի, այդ թե ինչ ձայներից կարա արթնանա ջիծելը, օրինակ նոտնի բլոկից, տենանք, ոչ մի ռեակցիա չկա, իսկ եթե ես բանը դնեք, պրայի գրվածելը դնեք, իդեպ ասեմ, որ սա հեռախոսի վերսիայում ոչ մի երգել չի հանում, անիմաստ հենց տենց իմաստ չունի սա սարքելը, լավ, բերեք փորձենք զանգակը, չէ լավ, բերեք հաց կցենք, տենանք հացը կվերցնի թե չէ, չի վերցնում, իսկ եթե արթնացնենք, կարթնանա կվերցնի ու ոնց հասկացանք, նորից կպարկի։ Լավ, իսկ հիմա բերեք նակավալնակցեք տենակ կարթնանա թե չէ, մի անգամից արթնացավ, դե ում գլխի վրա նակավալնակցես չարթնանա, չնայած կարող մեռնի ու չարթնանա, չես կարա ասես, լավ, իսկ հիմա բերեք բլոկներով ծասկենք, հետո նորից նակավալնակցենք, տենանք հիմա ինչ կանի, որտեղ կհայտնվի, սյո կցում ենք, ես ինչով, սյո, լավ պարզը, իսկ եթե սեկլո լնի, այսինքն պինտ բլոկ չլնի, դու պարկի քնի, այսա դետս գրխիտ ինչ օին ենք բերու, սյո կցեցինք, եվ այ, ես ինչ է անում, պետք է բարձր լինի, սյո պարզը, արա ինչ առև դուր, ստե էքսպերիմենտ ենք անում, ինքը առև դուր ասում, լավ, իսկ կարանք սրան ձգնորսական պետով արթնացնենք, ինչ շատ հետաքրքիրը, լավ, հլը բայց բերեք զանգակը միատ փորձենք, տենակ զանգակից կարթնանա, չէ, դե չնայած զանգակից հաստատ պետք արթնանա, բայց ապսոս զվուկներից չի արթնանում, հետաքրքիր կլներ, որ տենց լներ, հիմա բերեք ձգնորսական պեդով փորձենք, դու պարգի քնի արա, լավ, չի պարգում, բերեք բռնենք ձգնորսական պեդով սրա գլխից, ձգնորսական պեդով ժիծելի գլխից բռնում ենք, ես ինչ դեպիլ բանաստացում, լավ,
բերեք գիշեր գցենք, որ քնի։ Всё։ Ա, պաստորին չի լինում, իսկ եթե բայց դզում ա, որ սենց ձգում ես։ Լավ, ժողովուրդ, անցնենք հաջորդ էքսպերիմենտին։ Stop, միջև հաջորդ էքսպերիմենտին անցնել, ասեմ, որ այս վիդեոյում նույնպես կարող եք գտնել թաքնված դետալներ, ով առաջինը գտնի բոլոր թաքնված դետալները կհայտնվի բաժանորդների պատին, իսկ ձեզ մաղթում եմ հաճելի դիտում։ Так, ժողովուրդ, շարունակում ենք էքսպերիմենտը, հիմա սարքենք գյուղացի, տենենք, արա ուր ես փախնում, արա կռավատը դեա քնի։ Այ, ժողովուրդ, ինչքան ժիծել են, սարքում սաղ փախնում են, չեմ հասկանում, ինչի են փախնում, լսի արա, ինչի ես փախնում, դու վաբշե վարվի գնա, օրը ես ընկա մեջ, լավ։ Կարող է կռավատի գույնը դուրները չի գալիս փոխեմ։ Լավ։ Կփոխենք։ Սպիտակը գույնը լավ կլինի ինձ թվում է։ Всё։ Տենանք։ Всё, եղավ քնես։ Հիմա փորձում ենք կարողա պատահական գյուղացու վրա ջուր թափի ու ինչ կլինի, կարթնանա թե չէ։ Չարթնացավ ժողովուրդ։ Ժողովուրդ, չարթնացավ, ես ինչ հետաքրքիր բան էր։ Բայց ինձ չի, իբրստեղ օդ կա չես արթնանում։ Լավ, հեսա տեղը կփոխենք, բայց այս անգամ լավակացենք, իսկ եթե զանգակ դնեմ, դուք էլ անպայման բաժանորդագրվեք ու սեղմեք զանգակին։ Օրո, ես ինչ խիտրի բան արեցի իրարը, գիտես թե այդքան բախտավոր ես, դե գնա մերի։ Օրո, էլի բախտը բերեց։ Ой, хоре сарев. Лав, эс անգամ հաստատ բախտը չի բերի։ Այրում եմ ես, չեմ կարող այսպես։ Լավ, շարունակենք, ջրից չարթնացավ, իսկ մենք փորձենք արդեն լավայով։ Ժողովուրդ, էլի կռավատները դուրները չի գալիս, հուսանք կպարկի։ Էլի փախավարա։ Ոայ մամա ջան։ Հան հետ եկավ, всё դզեց։ Լավ, հիմա ածենք լավա, տենանք ինչ կլինի։ Դավայ, հուսով եմ գոնե այս անգամ կմեռնի, թե չէ նենց անհետաքրքիրա, վեշնի սաղա մնում ու չի արթնանում։ Ժողովուրդ, ժողովուրդ չմեռավ, ես ըստեղ ոտերը երևում է, բայց գլուխը սաղ լավի մեջ է, բայց ինչի չեմ հասկանում, ինչի չի վարվում։ Չէ, ես Minecraft-ից բան չեմ հասկանում, իսկ եթե զանգակ դնենք, մոլոդից կարողացավ էլի պլստա, բայց դու գնա վարվի, իսկ մենք ասենք հաջորդ էքսպերիմենտի։ Ուրեմն ինձ հետաքրքիրա, թե որ բլոկից, եթե զոմբին գնա ժիծելի վրա, երբ կարթնանա, բայց չի արթնանում, ոնց, միջև խփելը, լավ, բերեք գնանք ժիծելին փրկենք, մերի արա, մերի արա, ոյ քու… Մենք եկանք բաժանորդների պատ, կամ բաժանորդների կարմիր խալի, չգիտեմ, անցած էքսպերիմենտի ժամանակ հաղթեց մինի գեյմ բոտը, ով առաջինը կարողացավ գտնել բոլոր գաղտնիքները, իսկ ստեղ սպասում ա քեզ, որ դու հայտնվես ու գրես այս վիդեոյի բոլոր գաղտնիքները, ստեղ հետագայում ես կշարունակեմ այս ճանապարհը, իսկ այն մարդը, ով մի քանի անգամ կհայտնվի այս ցուցակում, կլինի լիդերների շարքում։ Դե ինչ, այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, որ դիտեցիք միջևերջ, դրեք լայք, բաժանորդագրվեք, որ էլի հանդիպենք։ Բարև բոլորին, այսօր շարունակում ենք մեր էքսպերիմենտները, արդեն 6-րդ էքսպերիմենտ, այսօր կփայտեսնենք TNT-ներ ու տենանք թե ինչքան են իրարից տարբերվում քանակներով։ Այսենք այս մի հատը փայտեցրեցինք, հիմա 4 հատ, հետո տենց կբարձրանա, արդեն 8 հատ ենք պայթեցնում, 2-2-ի վրա։ Ժողովի, եթե պատկերացնում եք, եթե 4 հատից սենց հալնում, 1000 հատից ինչ կլինի։ Նայեք, հավաքենք 500 լայք, որպիզի հաջորդ մասը դուրս գա ավելի շուտ, եթե չեք բաժանորդագրվել, բաժանորդագրվեք, իսկ մենք արդեն սա ենք պայթեցնում։
Բայց մենակ դեն 4-4-ի վրա ինչ կպնի, թե չէ անիմաստ կորելու ա, սյո բախտն ես բերեց։ Լավ, 4-ատանոցին կպա, բայց հիմա տենենք թե ինչ ա կատարվում, ուրեմն սա 3-3-ի վրան ա, ես էլ 4-4-ի վրա, հիմա անցնենք ամենահետաքրքիրներին, 10-10-ի վրա ժողովուրդ, փորձենք տենենք ինչ կլինի, մենակ թե չկախի, գնացինք։ Հուսով եմ դուք բաժան ուրթագրվել եք, որովհետև սենց բաները շատ են լնելու, մանավանդ հաջորդ մասը ավելի հետաքրքիր կլինի։ Տակ, սենց, ժողովուրդ ճոգիկ ինչ եղավ, տենտեների սալյուտ, շատ սիրուն էր, շատ սիրունը, ուսամ չի կախի ու Մայնքրաֆտից չի հանի, դեակ, սպասենք, տենենք ինչ կլինի, 1000 հատ ա մոտավորապես ստեղ, բայց էթելը շատ, բայց դրանից շատ ենք պայթեցնելու էսօր, եթե լիքը լայք հավաքվի, հաջորդ մասում ավելի հետաքրքիր կլինի, ու ժողովուրդ տեսեք, թե 1000 հատից ինչ եղավ, ճիշտ ա, մեծամասնությունը օդում ա պայթում, բայց եթե հավաքենք 500 լայք, կանեմ էքսպերիմենտ, արդեն հողի տակ մենք կպայթեցնենք, ուտենանք, թե ընդե ինչ ա կատարվում։ Լավ, եկեք արդեն պայթեցնենք 20-15-ի վրա, չեմ ուզում 20-20-ի վրա անեմ, որպեսզի հեռախոս չփչանա, եթե ձեր հեռախոս թույլը հանկարծ սենց բաներ չանեք, կարող ա ձեր հեռախոսին ինչ-որ խնդիրներ առաջանա, ժողովուրդ տես ինչ եղավ, թրցրեց օդ, հլ տեսեք ինչ ա կատարվում, 628-րդ բարձության վրա է, այդքան մեզ թրցրեց, էթել հլը, որ թռնելու կնոպկան միացրած էր, եթե միացրած չլներ, ապշե կարող ա միջև 30,000 թռնեինք, ես ուրա մեզի կցե, միջև հիմա պայթում ա ժողովուրդ, տենանք ինչ ա կատարվում, էլիստ է սալյուտ ա, չէ, ստե արդեն շատ ա կախում, որովհետև քանակը շատ մեծ ա, բայց տենենք ինչ ա կատարվում, գնացինք։ Ժողովուրդ արդեն 3 րոպե ա ուղիղ սպասում եմ, թե երբ պիտի սրանք պայթեն, ու միջև հիմա այսքան տենտ է մնում ա, թե չէ, էլ չի պայթում ժողովուրդ, էս իսկական չի, ոնց որ հասկացա, Սյո ժողովուրդ, մենք կոտրեցինք Մայնքրաֆտի ծրագրավորումը, ինչպես նախորդ վիդյոներում, տեսեք թե ինչ ձևի ա պայթել, Սյո Մայնքրաֆտը կոտրվեց, մի անգամ ցույց ա տալիս, որ սա քանդած ա, մի անգամ չէ, բերեք բարձրանանք վերև ավելի լավ տեսնելու համար, շատ ա կախում, դե այդ պարզ էր, որովհետև համարյա 50,000 բան ենք պայթեցրել, 10,000 տենտ ենք պայթեցրել, տեսեք ինչ ա կատարվում, միջև ամպեր հասա, բայց ամբողջովին չի երևում պայթած տեղը, ու հիմա էլ զագրուսկա է գնում, դե իսկ մենք անցնենք արդեն բաժանորդների պատի, Սյո, մենք եկանք բաժանորդների պատ, ստեղ հայտնվելու համար պետք է գտնենք վիդյոյում գտնվող գաղտնիքները, նախորդ վիդյոյից հաղթող դարձավ Նարեկ Gamer Live-ը, իսկ էստեղ սպասում է քեզ կամ այն մարդուն, ով գուշակի։ Դեն Ջորջան, չենք մոռանում դնել լայք, բաժանորդագրվել ալիքին, այսօրվա համար այսքանը, շնորհակալություն, ստեղծություն։ Բարև բոլորին, դուք գտնում եք SBTV ալիքում, այսօր շարունակում ենք մեր էքսպերիմենտները, դե ինչ շարեք լայքերը ասնենք 500 լայքի, բաժանորդագրվեք, իսկ հիմա կասեմ, թե ինչի մասին է։ Այսօր մեր էքսպերիմենտը լեդախոդի, այսինքն մարոզնի պոստուպի մասին է, որը մեզ թույլ ա տալիս քայլել ջրի վրայով ու սարքել սառույց, այսինքն կարանք ջրի վրայով ազատ քայլենք, չգիտեմ ինչի էս Զաչիրովանյան ոչ մեկը վժվանյամ չի օգտագործում, հիմա մենք կփորձարկենք տենանք տարբեր կենդանիների վրա, էդի ոնց ա ազդում կամ ազդում ա թե չէ։
Սկզբից եկեք հագցնենք զոմբիի վրա ու տեսնենք թե ինչ է լինում։ Так, գլխարկենք հագցնում որ չվառվի։ Ու շո սապոկները հագնա։ Շո բերեք սրան բրթենք թո գնա։ Սկզբից եկեք իմ կոշիկները հանեմ որ չասեք էտի ինձնից էր։ Ու տեսնենք ինչ է լինում։ Գնա դավայ։ Շո եղավ ժողովուրդ։ Պաստորեն սա զոմբիի վրա նույնպես աշխատում է։ Չնայած դժվար թե սովորական աշխարհում սենց զոմբի հայտնվի, բայց շատ թույն կլիներ, որ զոմբիներ ջրի վրայով կքայլեին։ Հիմա ինձ հետաքրքիր է, որ ջրի տակ էս հագնեմ ինչ կդառնա։ Ա, ոչ մի բան։ Իսկ եթե լողանանք, չէ, էլի ոչ մի բան չկա, բերեք հիմա դուրս գանք ու միանգամից սաղ սառուցադարում։ Այսինքն, եսի մենակ վերևից է, պետք է օդ լինի։ Հիմա բերեք հագցնենք armor stand-ի վրա ու տեսնենք, որ գցենք ջրի մեջ ինչ կդառնա։ Ոչ մի բան։ Իսկ հիմա բերեք բրթենք ջրի մեջ, տեսնենք ինչ կդառնա։ Հիմա աշխատեք ժողովուրդ, այսինքն դուք կարաք սենց հավերժ սառույց քանդեք, որովհետև armor stand-ը չի շարժում։ Չնայած դժվար թե կարաք հավերժ սառույց քանդեք։ Լավ, բարձա։ Հիմա բերեք փորձենք այսօրվա էքսպերիմենտի ամենահետաքրքիր մասը, որը ինձ էլ է շատ հետաքրքրում։ Ով չգիտեր, Minecraft 1.16-ից բագ է հայտնվել, որ աղվեսները հակում են բրոնյան, այլ ոչ թե վերցնում են հակը, այսինքն դուք կարաք սարքեք շատ ուժեղ աղվեսի իրան բրոնյան տալով։ Так, ստեսնանք էս մեկը բերանին կվերցնի, չէ, միայն հակնում է բրոնյան։ Ու հիմա բերեք բացենք, տեսնենք աշխատում է թե չէ։ Սյո ժողովուրդ աշխատեց։ Այսօրը ամենահետաքրքիր բանը, որովհետև էսի բագի միջոցով աշխատում ու շատ հետաքրքիր էր, միչև որս ոչ մեկ չէր փորձել սենց բան, YouTube-ով ինչքան փնտրել եմ, ու սենց որոշեցի ձեր համար մի հետաքրքիր վիդեո պատրաստեմ։ Հուսով եմ դուր եկավ, լայքերը շարեք ու բաժանորդագրվեք, ու մենք էլի կհանդիպենք։ Տաքս, ես ինչ եղավ։ Սյոս որդեմ ժողովուրդ, ես իշ դուրը։ Հա, սա բաժանորդների պատնը, նախորդ վիդյոյից հաղթող դարձավ Խաչատրյան 777-ը, իսկ այս պատը սպասում այն մարդուն, ով հաղթի ես վիդյոյում։